ձեզ կներկայանան արդեն ձեզ ծանոթ մեր ադամանդները, նրանցից առաջինը Վարդգես Դադոյանն է։ Տեսնենք Վարդգեսը երեկոյի համար ինչ երգ է պատրաստել։ Երգելու եմ, միարուն եմ երգը, բայց քիչ վատառողջ եմ, չգիտեմ, ինչքանով լավ կստացվի մյուս մոտ։ Հուսով ենք, որ ամեն ինչ հաջող կանցնի։ Խորին շնորհակալություն ուսեմ ուզում հայտնել պարոն Կարապետյանին, այսքան։ Լսում ենք քեզ։ Daştu şimanu şimanem